Մեր մեծ առաջնորդ Նիկոլ Փաշինյանը վերջերս անկեղծացավ եւ որոշ փակագծեր բացեց։ Ըստ հեղափոխական վարչապետի, եթե իր կուսակցությունը հաջորդ ազգային ժողովում սահմանադրական մեծամասնություն չունենա, ապա սեպտեմբերին աղետաբեր պատերազմ կլինի։ Հիմա էլ ասում եմ, ելնելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Իհարկե, մի քիչ զարմանալի է, թե ինչպես է մեր մեծ առաջնորդը նման կանխատեսում անում, երբ մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, երբ անհայտ է, թե հաջորդ օրը ինչ կլինի։ Բայց կարելի է ենթադրել, որ Իջևանի կաթմածունը երևի ինչ-որ գերբնական ուժ են տվել Նիկոլ Փաշինյանին, որով նա կարողանում է գերճշգրիտ հաշվարկներ անել։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ վարչապետը ամբողջ աղետը չի բացահայտել։ Բավոր ես ծիտիկ դառնամ, թեռնեմ ծառին, կայնեմ ճեղին, իշկանես, բավոր ես էլ որսոր դառնամ, հելացանես վերեցեմ ու գամ, նշան բեռնեմ ծերը տամանին, զարգեմ քեզի, թալեմ գետին, իշկանես, ոսկանես։ Հանուն ճշմարտության պետք է բացահայտել այն ամենը, ինչ կլինի, եթե հանկարծ Նիկոլ Փաշինյանը բացարձակ իշխանություն չունենա ու ստիպված լինի կոմպրոմիսի գնալ ինչ-որ ուժերի հետ։ Առաջին հերթին Հայաստանի ողջ ջրային պաշարը կցամաքի, գետերը, լճերը։ Բոլոր ծիտիկները կսատկեն, առնետները կլցվեն փողոցները, տառականները կգրոհեն խոհանոցները, սարդերը կլցվեն ճաշերի մեջ։ Մի խոսքով դա կլինի վերջը, բայց սա դեռ ամենը չէ։ Եթե իշխող կուսակցությունը բացարձակ մեծամասնություն չունենա, Հայաստանում սարքվող բոլոր խորովածները լինելու են վառված եւ չոր, որովհետեւ միայն վարչապետի օրհնությամբ է, որ խորովածը ստացվում է լավը։ Ես ճիշտ ասած ուզում էի տենց ասեի, բար հետո մտածեցի չարժի, բայց շնորհակալ եմ, որ կպարեցեք։ Օրվա ընթացքում դեմ չեմ լինի, եթե սենց բանի մաշտոցի պողոտայում սենց մաղալները շարածելն են ու խորովածել։ Փաշինյանի բացարձակ մեծամասնություն չունենալուց հետո շաբաթ-կիրակիները կդառնան սովորական ձանձրալի հանգստյան օրեր, լրագրողները չեն աշխատի ու կճարպակալեն։ Ոչ ոք չի հասկանա, թե երբ բացվեց Սիբեխի սեզոնը եւ ամանորից մնացած 5 կերակուրներից ձվածեղ չի կարողանա պատրաստել։ Նա որ պետք է տնես ու մի անգամից ուտես առանց ապսեի բան։ Ճիշտ է լիքը քննադատեն մեզ դրա համար, որ ապաշնոր ձևով են ուտում, բայց էսա։ Տեսակետ կա, որ չընտրվելու դեպքում Ալեն Սիմոնյանը թիկնապահների ուղեկցությամբ կփորձի հատ-հատ թքել Հայաստանի բոլոր քաղաքացիների վրա, իսկ Նիկոլ Փաշինյանը իր բարաբանը վերցրած ման կգա բակերով ու թույլ չի տա, որ ինչ-որ մեկը քնի։ Ավելին, ասում են, որ նա ամեն օր կիջնի մետրո եւ այնտեղ դեբոշ կսարքի։ Չընտրվելու դեպքում Արարատ Միրզոյանը կշարունակի համեստ փորձագետ աշխատել ԱԱԾ-ում, ուղղակի երևի թե դա արդեն կլինի ոչ թե հայկականը, այլ հարևան երկրներից մեկը։ Դե գիտեք, Արարատը մերը չէ։ Հայերեն հասկանում եք դուք։ Այնպես որ պետք է խելքներս գլուխներս հավաքենք եւ մեկ մարդու պես ընտրենք աշխարհի ամենաբարի, ամենախելացի, ամենազուսպ, ամենահաշվարկված ու կազմակերպված իշխանությունը։ Այն է մեր միակ Նիկոլ Փաշինյանին։ Գևորգ Էմինտերյան, Օրագիր Նյուզ։